Նիկոլ Փաշինյանի իշխանության այդ տարածքական դեմարշը երբեմն ռազմավարական գործընկերոջ կողմից, ինչպես եւ սպասում էր, անպատասխան չմնաց։ Քաղաքական սրացումների արձագանքներն անմիջապես արտահայտվեցին տնտեսական հարթության մեջ։ Հայկական արտադրության որոշ գյուղատնտեսական ապրանքներ հայտնվեցին Մաքսային Մամլիջի տակ, ու արգելվեց դրանց մուտքը Ռուսաստան։ Իշխանությունը, ինչպես միշտ, կաշան եփեց ու մի կողմ քաշվեց, տնտեսվարողներին թողնելով մենակ իրենց խնդիրների ու օքսերի հետ։ Թեև կողություն չանցած ապրանքների սեփականատերերը ինչքան կորուստներ կրեցին այս ընթացքում ու դեռ կգրեն, եթե իրավիճակը սահմանին չփոխվի, դժվար չի հաշվել։ Ոսկե հսկայական վնասների մասին է, բայց դա իշխանություններին կարծես այնքան էլ չի ուզում։ Նրանց արձագանքը բոլորովին ադեկվատ չէ ստեղծված իրավիճակին, նույնիսկ տարօրինակ է, իրականությունից կտրված։ Չեմ պատկերացնում կամ չեն ուզում պատկերացնել, թե ինչի կարող է բախվել երկիրը իրենց արկածախնդրության պատճառով։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը առանց մտածելու, հետևանքները հաշվի առնելու, առանց խնդրի լրջությունը պատկերացնելու հայտարարում է, թե Լարսի անցագետ փակելը մեր վրա չի ազդի, գուցե իրենց վրա չի ազդի, բայց տնտեսության վրա, արտադրողների վրա, հասարակության վրա հաստատ ազդելու է, այն էլ մեծապես։ Հիմա չափազանց կարևոր է, որ հայերը Հայաստանում եւ Սփյուռքում գնեն բացառապես հայկական արտադրության ապրանքներ, գյուղատնտեսական ապրանքներ, Հայաստանի ընկերությունների կողմից մատուցվող ծառայություններ, բիզնեսին եւ հարկ վճարողին նման կերպ աջակցել անկախությանն ու սուվերենությանը ամրապնդելու համար կենսական նշանակության վարկագիծ է, որով էլ արդյոք ցանկեց փակելը մեր վրա չազդի, եթե Հայաստանի բիզնեսը նոր շուկաներ գտնի արտասահմանում ապրող մեր հայրենակիցների տոնական եւ ոչ տոնական սեղաններին։ Ամանորի եւ սուր ծննդյան տոների սեղաններին պետք է լինի բացառապես հայկական արտադրության բանջարեղեն, միրգ, գինի, կոնյակ, այլ գյուղարտադրանք։ Անձրադառնալով հայկական որոշ ապրանքների համար Լարսի փակմանը, Facebook-յան իր էջում գրել է Արայիկ Հարությունյանը։ Սա անշուշտ իշխանությունների արտական քարոշական փոչիկն է, որը ուզում են արդարացնել իրենց պատասխանատու ապրանքների տնտեսական հետևանքները։ Այլ բան, թե դա որքանով ընդունելի կլինի նրանց համար, ովքեր գումարներ են ներդրել, ժամանակ են ծախսել, աշխատել ու քրտինք են թափել, արտադրանք են թողարկել, որպեսզի այսօր կարողանան իրացնել ու փակել իրենց ծախսերը, բայց բախվել են նման խնդիրների հետ։ Այս խնդիրները գուցե չլինեն կամ քիչ լինեն, եթե մեր արտանման շուկաները դիվերսիֆիկացված լինեին, բայց ունենք այն, որ վերջին տարիներին կախվածությունը ռուսական շուկայից նույնիսկ ավելի է մեծացել։ Իսկ ինչ են արել իշխանությունները, որպեսզի այդ կախվածությունը նվազի, հայկական բիզնեսը նոր շուկաներ գտնի այլ երկրներում, ինչպես ասում է վարչապետի աշխատակազմի ղեկավարը։ Արել են այն, որ կախվածությունը ավելի է խորացել։ Լավ է թե վատ, բայց այդպես է, ու աշվի չառնել այս իրողությունը նշանակում է արկածախնդրությամբ զբաղվել, թեև դա գործող իշխանությունների ցեռու չէ։ Եկել չեն եկել, Հայաստանը միայն փորձների միջով է անցնում, ու ամեն անգամ դրանից մեծ կորուստներով է դուրս գալիս, եթե իհարկե դուրս է գալիս, բայց ամեն անգամ այդքանից հետո չեն խրատվում, երկիրը անընդհատ փորձների մեջ են ներքաշում, մի բան անելուց առաջ հետևանքների մասին չեն էլ մտածում։ Լավ, ասենք ուզում եք քաղաքական կողմնորոշումը փոխել, լավ եք անում, փոխում եք, փոխեք, բայց հաշվել եք դրա տնտեսական հետևանքը։ Քաղաքական կողմնորոշումները փոխողը պետք է մտածի նաև տնտեսությունը դրան նախապատրաստելու մասին, այնինչ լավ հակառակն է։ Բազմաթիվ առումներով Հայաստանի տնտեսության կախվածությունը Ռուսաստանից, եթե նախկինում էլ մեծ էր, վերջին 1-2 տարում սարսափելի մեծացել է, դա նկատելի ինչպես արտաքին առևտրի, այնպես էլ բազմաթիվ այլ առումներով։ Իկոլինկից նախագահ Վահագն Խաչատուրյանը, ԱԺ նախագահի աթոռին դրված Ալեն Սիմոնյանը, տարբեր մասի ԿՊԱ-ականներ երեք զբաղված էին Արցախի ուրացման և այդպիսով խաղաղության ազնելու, իրենց բոսի տեսլականի մասնականացմամբ։ Արցախի արծը Հայաստանի Հանրապետության համար գոյություն չունի։ Արցախի արծը փակվել է 1991-ին, 2016-ին և այսպես շարունակ։ Հիշում է ժամանակի նույն Ալեն Սիմոնյանի, Հայաստանը չի ներգրավելու Լաչինի միջանցքի շուրջ բանակցություններին, որպեսզի Մեղրի միջանցքի հարցը չբարձրանա ստոր չքմեղանքը։ Իրականում դա միջանցքի արտատարածքային կարգավիճակի վերացման և Արցախի խնդիրը փակելու Նիկոլ ԿՊԱ-ական հանձնառությունն էր, և ամենևին կապ չուներ Մեղրի միջանցքի հետ։ Ասենք ավելի ուղիղ, Բերձորի միջանցքը վերացվեց, որպեսզի բացվեն Հայաստանի տարածքով միջանցքներ, անգլավների անվան տակ կոտարվեն Հայաստանի մնացած տարածքից գալի կտորներ, տարագրված արցախցիների խնդիրը անձնագրավորմամբ հավասարեցվի ադրբեջանցի փախստականներին, Հայաստանում նրանց զանգվածային բնակեցման համար։ Երեկ այս ամենի մասին ԿՊԱ-ականներն արդեն խոսում էին բացահայտ։ Օկտեմբերի 26-ին Նիկոլը Թբիլիսիում ներկայացրեց խաղաղության խաշմերուկ նախագիծը քարտեզի վրա։ Դա ռուսական գլխավոր շտաբում կազմված քարտեզն է, որ Հայաստանի մնացած տարածքի կայցակնային օկուպացիայի և միջանցքներով մասնատման պլանն է, բնակության հետագա լիակատար տարագրմամբ։ Արդեն նոյեմբերի 24-ին ազգնդիրը իր ասուլիսում չկմեղացավ, թե Բաքուն համաձայն չէ խաղաղության խաշմերուկին, փոխարեն առաջը քաշում արևմտյան Ադրբեջան հայեցակարգը, որը պատերազմի նախապատրաստություն է։ Իրականում խաղաղության խաշմերուկը նույն արևմտյան Ադրբեջանի Նիկոլական անվանումն է։ Հայաստանի մնացած տարածքի օկուպացման և բնակության տարագրման դերևս 2020-ի նոյեմբերի 9-ին համաձայնեցված հայեցակարգը Արցախը կարող է մոդել ծառայել։ Պատահական չէ, որ այս քարտեզ պլանը Նիկոլը ներկայացրեց Արցախի օկուպացիայից և բնիկ մեծամասնության վտարումից հետո։ Այն կարող է իրագործվել միայն Արցախի օկուպացիայի պայմանով, իբրև Հայաստանի անկենսունակության գրավականի,
Արցախը օկուպացիան ճանապարհի արդյունքում արևմտյան Ադրբեջանի եւ Երևանի վրա ուղղ գրոհի համար։ Հայաստանի տարածքը միջազգային երևանքի խնդիրը տիպի մանիպուլատիվ ինքնաարդարացումները մարդկանց մոլորեցնելու համար են, այն մարդկանց, որոնք հավատացած են կամ ոյս ունեն։ Արցախի խնդիրը փակելով կարող են ապագա պլանավորել Հայաստանում։ Հայաստանի սուբյեկտայնությունը, միջազգային դերակատարությունը, այսինքն հայկական պետականության գոյության իրավունքը պայմանավորված էր եւս Արցախի խնդրով, ուզեք թե չուզեք։ Եթե այդ խնդիրը վերջնականապես փակվում է, հայկական պետականությունը հայտնվում է թիրախում բոլոր կողմերից, ավելի կոպիտ ասած, խանգարում է բոլորին եւ ավելորդ է դառնում։ Ահա սա է իրողությունը եւ Նիկոլ Քփե առաքելության իմաստը։ Ահա թե որն է Արցախի խնդիրը փակված է։ Արցախը կորեսված է տիպի քարոջության նպատակը, որը սպասվածի պես հանրային գիտակցության մեջ ներդրվում է նաև այսպես կոչված հականիկոլ շրջանակների ու մեդիայի կողմից։ Արցախի խնդիրը չի կարող փակվել, ինչպես փակ չեն Նախիջևանի, Կարսի, Արարատ լեռան շրջանի, Արևմտյան Հայաստանի, Կիլիկայի խնդիրները, ուզենք թե չուզենք։ Նիկոլ Քփե հայեցակարգը խաղաղության ու ապագայի հայեցակարգ չէ, այլ հայկական խնդիրները փակելու ագենտուրային արյունոտ առաքելություն, որը դատապարտված է ձախողման, ընդ որում նաև Հայաստանի վերացման կոնսուլսի կողմերի, ՌԴ, ԱՄՆ և Հռամիություն, Թուրքիա և այլնի համար, որոնք հույս ունեն, թե ազատվում են մի մեծ գլխացավանքից։ Այրե իրենք պետք է ազատեն բոլորին մտածածին գլխացավանքներից, իրացնելով հայկական իրավունքները, որոնք արձանագրված են բոլոր հնարավոր ու անհնար միջազգային լեգիտիմացիաներում, ինչը կայուն խաղաղության միակ պայմանն է։ Թուրքիայի իշխող կուսակցության խոսնակ Օմեր Չելիքը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները պահանջում է դադարեցնել Ղարաբաղի ազատագրման նպատակով Ադրբեջանի աջակցությունը։ Ընդմին նա անդուկ ընդգծել է, որ դա եղել է Թուրքիային ամերիկյան և 16 նորացված գործանիշների մատակարարման նախապայման։ Իշխող կուսակցության խոսնակը անշուշտ նման բացահայտում անում է նախագահ Էրդողանի, եթե ոչ ուղղակիցությամբ, ապա առնվազն նրա իմաստությամբ, ինչը հիշեցնում Էրդողանը։ Փաստացին նա ասում է, որ 44-ը պատերազմում լիովին աջակցել է Ադրբեջանին։ Էրդողանը բոլորովին վերջերս մեր հողերը անվանել Ադրբեջանի կողմից անցած բոլոր տարածքները։ Թուրքիայի նախագահը, սակայն, պարզ հայտարարում է, որ դրա դիմաց շատ բարձր գին է վճարել, չի կայացել ամերիկյան F-16 գործանիշների հետ կապված գործարքը, իսկ այդ և ավելի բարձր կարգի մարտական ավիացիա ունենալը Թուրքիայի համար էքզիստենցիալ կարևորություն ունի։ Տարածաշրջանում F-35 ունեն Իսրայելը և Սաուդյան Արաբիան, ԱՄՆ-ն մտադիր է դրանք տեղակայել Հունաստանում, ու միասին ագրված Էրդողանի ակնարկը, եթե իրոք Վաշինգտոնը նման պահանջի ներկայացրել, մերժում է ստացել և չղարկել Թուրքիայի հետ գործարքը, ապա Օմեր Չելիքի բացահայտումը նրա համար որևէ կարևորություն չունի։ Խնդիրն ես երևույթին Անկարա-Բաքու կամ Էրդողան-Ալիև արաբերությունների տիրույթում է։ Բաքվում գումարվել է կենտրոնական Ասիայի երկրների տնտեսական զարգացման ՄԱԿ-ի ծրագրի գագաթնաժողով, որտեղ ընդունվել է այսպես կոչված միջին միջանցքի լոգիստիկայի թվայնացման ճանապարհային քարտեզ։ Միջին միջանցք ասվածը գործող լոգիստիկայով Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթուղին է, որ կենտրոնական Ասիան Կասպի սովին ավանգիսներով պետք է կապի Եվրամիությանը։ Գագաթնաժողովին պատվավոր Յուրի Կարգավիճակով հրավիրվել է Վրաստանի վարչապետ Ղարիբաշվիլին, իսկ Թուրքիայի նախագահը ներկա չի գտնվել։ Ըստ էության, նոնսենս է խոսել կենտրոնական Ասիա Ադրբեջան Վրաստան Թուրքիա Եվրամիություն կոմունիկացիոն միջանցքի արդիականացման, ողունակության մեծացման, միասնական ներդրումային հիմնադրամ ստեղծելու մասին, երբ ամենաառանցքային երկրի առաջնորդը, տվյալ դեպքում Թուրքիայի նախագահը, այնտեղ չի մասնակցում քննարկումներին, ճանապարհային քարտեզի և վարչակագիրը չի ստորագրվում։ Չափազանց կլիներ մտածել, եթե Իլհամ Ալիևը այնքան իրականության զգացողությունը կորցրել, որ Թուրքիայի նախագահին հրավեր չի ուղարկել։ Ամենայն հավանականությամբ Էրդողան ինքն է հրաժարվել այդ գագաթնաժողովին մասնակցելուց։ Եվրամիության հետ Թուրքիայի հարաբերությունները բարդ են։ Բեռլին այս ընթացքում Էրդողանին չի հաջողվել ստանալ Գերմանիայից 4 ընդդի գործանիշներ ձեռք բերելու համաձայնություն։ Բրյուսելը հետևողականորեն երկրորդ պլանը մեղում ԵՄ-ին Թուրքիայի անդամակցության հարցով բանակցությունները։ Այս համապատկերին Վրաստանը ստանում է ԵՄ անդամի տեխնազոյի կարգավիճակ, ընդ որում Բրյուսելը հայտարարում է, որ Մոլդովան և Վրաստանը կարող են Եվրամիության անդամ դառնալ առանց Մերձդնեստրի, Աբխազիայի և Հարավային Օսեթիայի հարցի կարգավորման։ Բաքուն այդ պահը որսացել և Վրաստանի մասնակցության գագաթնաժողովը կազմակերպել, ակնհայտորեն հայտ ներկայացնելով, որ պատրաստակամ է ապավելու ԵՄ կենտրոնական Ասիա տրանզիտը, դատելով քաղաքական կորուստներ հիշեցնելու ենթատեքստով արված հայտարարությունից, Էրդողանը կարծես Ալիևին հիշեցնում է, որ պարտքը հատուցմանը գեղեցիկ, Ադրբեջանի և Եվրամիության հետ զեպած սիրախաղ սկսելուց առաջ պետք է հաշվի առնի, որ Թուրքիան կարող է ենթարկվել Վաշինգտոնի պահանջին, դադարեցնել ռազմական աջակցությունը, քաղաքական պատվար չհանդիսանալ, արդարացնելու Բաքվի բոլոր սահակությունները, բայց գերադասել է բարձրացնել արևմուտքի հարաբերությունները։ Ալիևն իհարկե քաջ գիտի, որ պատերազմին Թուրքիայի աջակցությունը հետապնդել և հետապնդում է աշխարհակրական շահ, որ թուրքական ամերաշխության եղբայրության մասին հայտարարությունները քարոշչություն են։ Ալիևի խնդիրն ավելի քան առարկայական է, Թուրքիան կարող է հրաշխավորել, որ արևմուտքը չի ճզմի իրեն, հավանաբար նա լուրջ կասկածներ ունի, ուստի ձգտում է անվտանգության այլընտրանքային բարձիկներ ստեղծել։